լավ, տեսեք ինչքան փոխադարձ հարգանքով։ Եթե ամենք են փոխադարձ, տեսեք ես քան հարգանքով եմ։ Շատ ավելի լավ կլինես։ Կծում են բանը կարկուտի անձրևի տակ ցեխերի մեջ ոչ ոք չի մտածում այդ մասին։ Սրանք հիմա հետուկները ստե պատրում են, որ իրան սիրելի արցան ընդամենը արցանի վրա կեչուպ են գնետում, բայց հիմա որ ասեմ սահմանների մասին մտածեն, Եկինը մտեք, որ այս մեն կանգնած եք առավոտի ծիրիկով, այդ դրա մասին ամաչեք, որ ոնց եք է ձեր բաստախածը մարսում, ոնց չի կանգնում ձեր կոկորսին։ Ամոթներ, արա դուք երեխա ունեք, չեք ամաչում ձեր երեխը, Եկինը մտեք, իհարկե չունեն։ Զարայում եմ համակարգին, այս շուշում եւ երբ եթե ինձ ասում են Թուրքիայի համակարգին, որ մեկը դեք ուզում հետս կռիվանեք, որ մեկի ասեմ Թուրքի մահ հաստատ մի հատ հատալոշ կուտեմ, չէ՞, ասում են Թուրք, ասում որ ասում են Թուրք, ես դրանից բաց չեմ ազգում, դուք եք Թուրքին պահում եք Հոգանակ սահմանը, դուք եք Թուրքի համար սահմանը, ես ինչ եք կարող, ես չի լավ, հայրենի պայերու տեղը Նիկոլ եք կարող, բարը որ դնում եք դուք ձեր տղայր եք եք ոչ եք նայում, նա մուսանում եք ձեր տղեր կերես, չեն համար, ասում եք ինչ, ասում եք գործից եմ գալի, հա՞, Հովանեք բոլորը դիմում, ծովագիներին ասվարտում քաշտալուց ու արդաների մոտից քաշտալուց գործից եք գալի, բոլորը դիմում դերեք, ինքը վախկոտ է, արա ինչ դիմում դերեն, իրենք ծախվել են, դուք ծախել եք, ախր լավ ժողովուրդ, անիմաստա, ես որ ասեցի տոսե բոլորը ժամանակի բացումը, հրան խույր է, խույր, ոչ խույր է, ոչ խույր, պուտանկա են, ծախված պուտանկա, ծախված պուտանկա է, հոգի ծախված պուտանկա է, հողով չեք ծախված, հողի համար չեք ծախված, որ մենք իտ աշխատավարձը երկու ամեսը ոչ չէ չես մնում փողով արելա, չի ամեն մեկի, կես մնում քո երեխում ծախել ես դու, որ